Ողջ սիրելի հետևորդներ, ելակեսալի շրջանակներում ենք այս պահին գտնվում ենք Երևանի մոլում, որտեղ պաշտոնապես քիչ անց կբացվի Cool Club մանկական խանութ սրահը։ Շատ ուրախ եմ, որ Երևանի մոլում բացվեց, որովհետև մենք այս վարչական շրջանում ենք ապրում եւ ինձ շատ հարմար է այսքան նվերներ գնելիս երեխաների համար, երբ արագ ինչ որ բաներ են պետք, ես այսուհետև միշտ կշտապեմ Երևանի մոլ Cool Club, Cool Club-ը մեր սիրելի ապրանքանիշն է դեռ սրանից մոտավոր 8-9 տարի առաջ մեծ աղջկա ժամանակ միշտ իրենցից եմ գնումներ արել եւ բարի ավանդույթը շարունակվում է ու շատ ուրախ եմ, որ Երևանում շատանում են, վստահ եմ նաեւ այս տենդենսը կնկատվի մարզերում։ Ուզում եմ շնորհավորել Pami Group-ին, Cool Club խանութ սրահին եւ հուսով եմ, որ արդեն նրանք գրեթե բոլոր մոլերում կան։ Եթե նույնիսկ ինչ որտեղ չկան, ապա շատ շուտով վստահ եմ այդտեղ էլ կլինեն։ Cool Club-ը լեհական բրենդ է, ինքը մանկական է եւ բավականին գունեղ եւ հարմարավետ բրենդ է ներկայացնում իրենից, թեև սա մեր երրորդ սրահն է, ինչի համար շատ ուրախ ենք։ Ես հույս ունեմ, որ մեր գնորդները, մեր հաճախորդները շատ բավարարված են գնալու մեր սրահից ու մեր տեսականին հավանած ու նորից վերադառնալու են մեզ մոտ։ Ինչքանով է կարևորություն տալիս այն փաստին, որ երեխաները արդեն իրենց հագուստները ընտրեն։ Միանշանակ կարևոր է, որ ծնողը չթելադրի, որովհետև երեխան ունի իր ուրույն ճաշակը եւ պետք չի ամեն հարցում փորձել սեփական կամքը թելադրել։ Մենք բազմաթիվ անգամներ եկել ենք հենց այս խանութից եւ իրենք են ընտրել հենց իրենց հագուստները եւ այս անգամ էլ մենք պատտվելու ենք եւ իրենք ընտրեն։ Տեսնեմ ինչ կընտրեն։ Այո, օրինակ աղջիկս ինքն է միշտ ընտրում իր հագուստը, հենց այսօրվա լուքն էլ ինքն է ընտրել, իդեպ ամբողջությամբ Cool Club-ը սիրում է Cool Club-ի ոճը, հագուստները միշտ շատ հեշտությամբ ընտրություն է անում, իսկ ինչ նշան ինչ վերաբերում է բնավորությանը, ապա հաստատ բնավորության վրա էլ ազդում է։ Նախ ընտրում եմ այս բրենդը, որտեղ համ շատ ոճային է, համ հարմար է, համ էլ ինչը պետք է փոքրիկների համար։ Ինչ կմաղթեք Cool Club-ին։ Ես կարծում եմ նրանք ճիշտ ուղու վրա են, քանի որ այսքան կարճ ժամանակում հասցրել են լինել շատ սիրված եւ պահանջված։ Եվ ես ուզում եմ, որպեսզի նրանք պահեն իրենց որակը եւ ճաշակը։ Դուք մայրիկ եք եւ ինձ շատ հետաքրքիր է, դուք ինչքանով եք կարեւորում, որ ձեր երեխան ինքնուրույն որոշի ինչ է հագնելու։ Սովորաբար այդքան հաճախ միասին գնումներ չենք անում, բայց երբ որ Կարինան իմ հետ է լինում, նա անընդհատ ձգտում է ընտրել վարդագույնը որպես աղջիկ երեխա, սակայն ես փորձում եմ նրան ազատություն տալ եւ
Ինչու՞ չէ, թող իր ճաշակը արդենից զարգանա փոքր տարիքից։ Կխնդրեմ մի փոքր խոսեք սրահի մասին, բրենդի մասին եւ ի՞նչ նորությունների հա սպասենք հետագայում։ Մենք ներգրավում ենք 0-ից 14 տարեկան մանկական հագուստ։ Բոլոր հագուստը հիմնականում բնական հումքից են, բամբակյա, մաքուր, որտեղ երեխեքի մաշկը նույն ձև շատ նուրբ են, փորձում ենք մաքսիմալ մեր փոքրիկների, մեր երեխեքի համար ամենալավը եւ ամենագեղեցիկը կատարենք։ Այս ամբողջ ծրահը միայն դրամատրված է ամբողջ մեր երեխեքի համար, ինքը լեհական բրենդ է, բավականին բարձրակ ու ոճային։ Այնց հետաքրքիր է, հետագայում դուք արդեն ինչ գործունեություն եք պատրաստվում ծավալել, որովհետեւ արդեն բավականին խոշոր մոլերում ձեր բրենդը կա։ Հետագայում շատ ավելի հարմարավետ հագուստների եւ ոճային տեսականի ավելացում է լինելու, դպրոցական շատ գեղեցիկ եւ տրենդային տեսականի է լինելու, այսինքն մեր երեխեքը իրանց դպրոց ուսման ժամանակ իրանց կուղեցի գարձում Cool Club-ը բավականին գեղեցիկ ու փորձում ենք եւ գրբանին մոդիկ լինի, բոլոր ընտանիքները կարողանան օգտվեն։ Գարձում եմ իրանց համար ամենակարևոր գին եւ որակի հարաբերությունն է։